Հակոբ այն թափլյան բանաստեղծություններ վերադարձ գրքից, կարդում է Սիլվա Յուզբաշյանը։ Եթե աշխարհը դառնար պալատ, և ես իշխան օտարական, ցեղիս ձայնը զիս պիտ տաներ դեպի ակունքն մեր ինքնության, դեպի երկիր մեր Հայաստան։ Երկիր մկա ավանդական, աչքես հեռու, սրտիս մոտիկ, հոն բազմած է աստվածորեն ձյունագագատ լեռն Արարատ, պանդուղթ հայուցուպը ձեռքիս, հազար երկիր այցելեցի, բայց սրտիս մեջ միշտ պահեցի ծերունազարդ լեռն Արարատ, իմ պապերուս արյամբ կերտված, Արարիչեն օրհներգված, մեր գոյության խորհրդանիշ դուն սրբազան լեռն Արարատ, հայ ոգիի փրկության սյուն ու հայ փառքի վահագն անհաղթ, մեր վշտերուս փոփարար դուն վշտակյաց լեռն Արարատ, Էջմիածնի խունկով օծուն, խոր վիրապի շունչով թրծուն, դարեր ու դեմ պատվար անխաղթ հայոց դրոշ լեռն Արարատ, աստանդական ցեղախումբեր գրոհեցին սուր ու զենքով, բայց կմնաս հավեր ժանհաղթ հայոց լեռը վե Արարատ։ Ապրիլ է կրկին, գարնան հարսանիք, ծաղկազարդ հանդեր զմրուխտ է մարգեր, սոխակն ու տատրակն սրտեն վիրավոր անխոնջ կհյուսեն սիրեր կբնության, արդյոք կլսեք լաց ու կոցի ձայն, վայուն հայհոյանք պաղատանքի ճիչ, արդյոք կլսեք խոխողվածներու հրնդյուն նահեղ, ու մանուկներու ջարդված գանգերու շրինդը շաչյուն, գարուն է ծաղկուն, աշխարը ծավի, խավար է պատած, երկիրը հայոց, արյան հեղեղով որոգված հանդեր կակաչ են ծլած, որպես ոխի կոչ, արտերն են խոպան լուր ու ամայի, սոխակն ու տատրակն ալ սիրեր կչունին, մեկնած են անդարձ վայրեն նախճիրի, իժն ու բուն եկած անեցք կարդալու։ Ապրիլ է կրկին, հարության ամիս, անթիվ անհամար սովամահ հայեր խաչվեցան անխաչ անապատի մեջ, բայց ամեն հայու սրտին մեջ այսօր ծաղկուն ապրիլին հարություն առին։ Արդյոք կլսեք խողանջն զանգերու, նահատակներու ձայնին խառնված, Արարատ լեռան կատարեն բխած ազատության կանչն համայն հայության։ Ես քեզի կուգամ, հեզու երկյուղաց, սեմիտ կանգնելու, հողըդ պակնելու,
Արցունքներովս ոտքը ծրփելու իմ սուրբ ու անգին երկիր Հայաստան։ Օտար ափերուն ծնած մանկանպես մորը կարոտին պապակը շուրթիս կուգամ սնվելու ոգովդ անբից երկիր Նայիրի աշխար Հայաստան։ Մենք նույն կաղնի տարբեր ճյուղերն ենք, մենք նույն թռչունի երկու թևերն ենք, նույն չար ոսոխի միակ զոհերն ենք, բայց հայու զավակ, եղբայր հայրենի։ Ես կուգամ քեզի սրտաբաց, համեստ, վերակնքվելու ջուրով Սևանի, իմ սիրտս ձոն է ամեն մի հայու, որ ես նույնանամ քեզմով հավիտյան։ Ես քեզի կուգամ հեզ ու երկյուղաց, սեմիտ կանգնելու, հողըդ պակնելու, արցունքներովս հողըդ սրբելու, իմ սուրբ ու անգին երկիր Հայաստան։ Ես կհավատամ ազգիս հարության ու արդարության նժարը խախտող կաշառակերին անհույս պարտության։ Ես կհավատամ փշաթելերու խորքին ծվարած մանուշակներու բուրավետ փթման, ժայռերու ծերպին ծաղկող մայրիին սուտերու խորքին ջինչ ճշմարտության։ Ես կհավատամ դարերու խորքեն հարություն առած հայոց հանճարի փայլատակումին, հավերժի խորքը ընդմիշտ մխրճված անխախտ, անսասան մեր մասիս սարին։ Ես կհավատամ գահեր խորտակող գրչի զորության, նահատակներու արյան սրբության, ֆետայիներու սուրբ խոյանքներուն ու արյամբ օծված մեր ազատության։ Ես կհավատամ մեծ այգաբացյան լուր ղողանջին, կլսեմ ձայնը փրկության զանգին, ու կհավատամ մեր արդարության խունկ ու սրբության, երբ հայեր կրկին կարավան կազմած դառնան մեր երկիր, երկիր Հայաստան, ես կհավատամ։